Մեկնարկել է մասշտաբային և տարածաշրջանում ամենամեծ էքսպոն՝ «Տուն Էքսպո 2025»-ը։ Այն Հայաստանում անշարժ գույքի և կառուցապատման ոլորտում սպասված իրադարձություն է, որն արդեն վեցերորդ անգամ է տեղի ունենում։ «Տուն Էքսպոյի» պաշտոնական բացումը սեպտեմբերի 5-ին էր Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում։ Մեզ համար մեծ հաղթանակ է դառնալ մի բարդ ու դժվար ոլորտի համար այսպիսի կարևոր ու կարծես անփոփոխ միջոցառում տարին ու նոր տարվա հիմքերը դնող։ Այս տարի ունենք 120 ընկերություն, ունենք 150-ից ավել նախագծեր, 30 հազարից ավել բնակարան։ Եթե նկատել եք, «Տուն Էքսպոյի» շրջանակում բոլոր կառուցապատողները ունեն այնպիսի գնիջեցումներ և այնպիսի առաջարկներ, ինչպիսիք երբեք չեն ունենում, և այս տարվա մասշտաբը իսկապես աննախադեպ է։ Եթե գան դրսից ցուցահանդեսների կազմակերպիչներ, գուցե ապշեն, որ Հայաստանում կա նման միջոցառում։ 2025-ի ցուցահանդեսն իր ցուցանիշներով գերազանցել է նախորդ տարիներին։ Այս տարի միացել են աննախադեպ մեծ թվով խոշոր կառուցապատող ընկերություններ՝ հատուկ առաջարկներով, զեղչերով և բացառիկ գնիջեցումներով, B2B համագործակցության հատուկ պայմաններով։ Այցելուն հնարավորություն կունենա մեկ այցով տեղեկանալ 30 հազարից ավելի բնակարանի մասին, գործարք կատարել հենց տեղում յոթ բանկերի մասնակցությամբ։ Տեղում ծանոթանալու 100-ից ավելի ընկերությունների գործունեությանը, որոնցից շատերն առաջին անգամ են ներկայացնում իրենց արտադրանքը, իսկ որոշների մասնակցությունն էլ արդեն ավանդույթ է դարձել։ Առաջին անգամ ենք, անկեղծ ասած, էքսպոյի մասնակցում, բայց արդեն իսկ բազմաթիվ ծանոթություններ ենք ձեռք բերել, բազմաթիվ փոխպայմանավորվածություններ ենք ձեռք բերել, որը շատ նպատակային է այն գործում, ինչին մենք միտված ենք։ Միլիոն Մայնինգը արդեն հինգերորդ տարին է, որ մասնակցում է «Տուն Էքսպոյին»։ Ակնկալիքները շատ մեծ են, քանի որ մեր երեք նախագծերում գործում է եկամտահարկի վերադարձի օրենքը։ Միլիոն Մայնինգը ներկայանում է երեք նախագծերով, երկուսը քաղաք Աբովյանում և մյուսը Առինջ համայնքում։ «Տուն Էքսպո 2025-ին» ներկայացված ոլորտները բազմաբնույթ են՝ կառուցապատում, անշարժ գույքի գործակալություն, բանկային համակարգ, Հայաստանում և արտերկրում ներդրումային գույք, անշարժ գույքի կառավարում, արևային վահանակներ, շինարարական գործիքներ և տեխնիկա, ջերմամեկուսացման համակարգեր և շատ ավելին մեկ տեղում։ Լսելով գնորդների ակնկալիքներն ու սպասելիքները, էքսպոյի մասնակցությունը մեզ հնարավորություն է տալիս բարձրացնելու մեր որակը էլ ավելի։ 3 տարի շարունակ մասնակցել ենք, այնպես որ առաջին անգամը չի։ Լավ ենք տրամադրված, քանի որ կարծում ենք, որ վաճառքի և լավ արդյունքներ կունենանք և լավ նոր կապեր կունենանք և մեկ հարթակի տակ կտեսնենք բոլոր գնորդների ակնկալիքները։ Հետևաբար դա մեզ կօգնի հետագայում էլ ավելի բարելավել որակը։ Մենք առաջին անգամը չէ, որ մասնակցում ենք «Տուն Էքսպոյին»։ Ամեն մասնակցությունից հետո մենք ունենում ենք բազմաթիվ կնքված պայմանագրեր, բազմաթիվ գործընկերներ ու լիքը-լիքը հաճախորդներ, որտեղ որ մեր խանութ սրա մոտենում են հենց «Տուն Էքսպոյից»։ Ներկայացած ենք 160 կիլովատանոց fast charger-ներով, որի նպատակն է արագ լիցքավորել էլեկտրական մեքենաները և բնությանը ապահովել կանաչ էներգիայով։ «Տուն Էքսպոյին» մասնակցելու նպատակն էր գտնել նոր գործընկերներ և նոր հաճախորդներ։ «Տուն Էքսպոյում առաջին անգամն ենք, տպավորությունները շատ լավ է և հույս ունենք, որ կգտնենք մեզ համար արժանի գործընկերներ։ Ցուցահանդեսին որպես այցելու մասնակցելու և խաղարկության կտրոն ձեռք բերելու համար հարկավոր է գրանցվել։ Ցուցահանդեսի մուտքն անվճար է բոլոր այցելուների համար։ Գործում են անվճար ավտոբուսներ Հանրապետության հրապարակից 10:30-ից 19:30 յուրաքանչյուր կես ժամը մեկ։ Ցուցահանդեսը կտևի մինչև սեպտեմբերի 7-ը առավոտյան ժամը 11-ից մինչև երեկոյան ժամը 9։ Սպասվում է խոշոր խաղարկություն, որն ամփոփվելու է սեպտեմբերի 7-ին Մերիդիան Էքսպո կենտրոնում։ «Տուն Էքսպո 2025-ի» կազմակերպիչն է Big Projects ընկերությունը, գլխավոր հովանավորը ML Mining-ը, հիմնական գործընկերը Red Invest Group-ը, հովանավորը Majestic Residence-ը, պաշտոնական գործընկերը Կառուցապատողների հայկական ասոցիացիան։